հայոց ցեղասպանությունն է։ Ինչ նշանակե ցեղասպանություն։ Ես երբեմն հարցումներ բիդնեմ ցեզի, որպեսի դեսնամ ձեր կարողությունը։ Ցեղասպանություն բարեկույթություն չուներ մինչև 1944։ Ռաֆայել Լեմքին, հրյա, պաստապան, Լեհաստանին ուսումնասիրեց հայոց ցեղասպանությունը, այսինքն հայերու չարտերը, ինչ որ բադահաց էր հայերուն, որ թուրքերը սպանած էին, կոդորած էին, դեղանած էին, բռնապարած էին, ունեցվածքին դիրացած էին, մշակույթին դիրացած էին, այդ նյութերը ամբողջ ուսումնասիրեց և եզրակացուց, որ նոր պար պետք է ստեղծեն։ Այդ պարը գոչվեցավ ցեղասպանություն, այսինքն ցեղը սպանել, որուն մեջ քրեական օրեն ինքը ամփոփեց ասկիմը կամ ցեղիմը, ամբողջական կամ մասնակի փնաչունչումը, իր կյանքի, դիրանալ իր ունեցվածքին, իր հողատարածքին, իր գրոնքը փոխել տալ և անպես ընել, որ չգարենան վերա պեղումնավորվին։ Ուրեմն, աս իմաստը ուներ ցեղասպանությունը։ Գցավի մսելու, որ Հայաստանի մեջ այդ պարը ներկայիս շատ չեն գործածել, գործածեն մեծ եղեր։ Եղերն բառը կնշանակե ողբերգություն։ 1944-ին առաջ ընդունելի էր գոդորած, ըսպանդ, չարտ, ոջիր, եղերն և այլն։ Բայց 1944-ին ետքը արդեն սկսավ տարածվել այդ եզրույթը, ցեղասպանությունը։ Ինչու համար Երևանի մեջ այդ հուշարձանը գոչեցին հայոց մեծ եղերնի հուշագոթող կամ հուշարձան, հուշագոթող, որովհետև քաղաքական հարց կար Թուրքիո հետ։ Թուրքիա չէր ուզեր ընդունել ցեղասպանություն։ Ցեղասպանությունը քրեականորեն պատասխանատվություն ունի։ Ինչ են այդ պատասխանատվությունը, որպես միջազգային ոճիր թադաբարտված է միջազգային օրենքով, ուրեմն քրեական օրեն, ով որ գործած է ցեղասպանություն, պետք է թադաբարտել, պետք է բարձել և գադարողը պետք է հադուցանե։ Ուրեմն Թուրքիան, երբ որ ընդունի հայոց ցեղասպանությունը, բարդավոր բիդիլա մեզի վերաթարթունել մե բաղկաբարնական հողերը, անձնական ունեցվածքը, ներողություն խնդրե, այդ անցիկ, որ գործածրած են կամ մասնակցած են հայոց ցեղասպանության, անոնց պիտի թադաբարդե։ Այսինքն այսօր թալաթը ընվերը Թուրքիո մեջ կհարկվի, իրենց անունին թբրոցներ կան, գազմագերբություններ կան, ուրեմն անոնց փողոցներ կան, ուրեմն անոնց ամբողջ ուն պետք է չնչե։ Եվ եթե քարտեզը տեսնանք, ցեղասպանությունը ուր գադարված է, փախտադելով հրյաներուն հետ, հրյաներու հոլոկոստը, որ գսեն, բան ընդհանուր հրգիզումը, որ գսեն հոլոկոստ, բադահած է Եվրոպայի մեջ, ոչ թե իրենց հայրենիքի մեջ, իսկ հայերին, հայերունը եղած է իրենց հայրենիքի մեջ, հրյաները իրենք հայրենիքը չեն գործունեցած, հայերը գործունեցած է իրենց հայրենիքը, հրյաները չեն դեղահանված և անաբատ, քշված
ուր անոթի ծարավ հիվանդությունը մեռած են, հրյաներուն չէ բադած։ Ուստի, եւ որ փախտադենք հրյաներու հոլոկոստը եւ հայոց ցեղասպանությունը, հայոց ցեղասպանությունը ավելի թաժան է, ավելի անմարդկային է, ավելի անքազանային է։ Եթե գարինի պան ցույց տանք, թե ուր բադած է հայոց ցեղասպանություն գլխավոր վայրերը, չնքի դեր եթե գտեսնակ, բայց գլխավոր ապար գոդորածները բադահած են այն շրջաններում, որ հայերը շատ գաբրին։ Օկեյ, ուրեմն գլխավոր դեղերը եղած են արևմտյան Հայաստանը, Մուշ, Մուշի շրջան ամենից շատ ներնողները եղած են, Գարին, Էրզրում, վերջը Սեպաստիա, Մուչի ամենամյան ավելի քիչ է, վերջը Գիլիգիա եղած է, Մարաշ, Այնթապ, վերջը Թոքաթի շրջանը, ուրեմն 40,000-ին ավելի գրեթե ամեն մեկ ազգ քաղաքներու մեջ սպան թեղած է։ Ուրեմն ինչպես ցեղասպանություն գործադրին թուրքերը, նախ Ագաբազին էին, բեդագան դուր գցելով, պատերազմի մեջ գցելով հարստությունը գավաթեին, զինվորաքրեին երդացարտները, բայց իրենց զենք չէին դար, գաշխացնեին երկաթուղակիցի մեջը, ապա ձերքերին գաբեին, գծվանեին, մնացած գին, ձեր երեխաներն ալ դեղահանության օրենք անեցին մայիս 27-ին, որ Մունեդի գուգուկար թաղերու մեջ եւ գսկսի բորալ 5 օրվա մեջ կամ 7 օրվա մեջ ամեն ապրանքնի թաղակեցեք, դունյոնի պիտի դեր բարբեք, ապահով դեղեր տակ, ունեցածվիք պետական մարդիկ պիտկան, պիտի ցանգաքրեն, երբ որ ապահով ժամանակ լավ վերաթարնակ, ցեզի պիտտրպի, սուդ էր իրականության մեջ, ծրագրված է։ Ուրեմ հայերուն ինչ որ ունեցված ունեցին, ունեին հարուսները, քյուղաբետները կամ քաղաքաբետները, ոստիկանները եւ այլն յուրացուցին անոնք, իրենց ալ աստիճանապար խրգեցին։ Ուղությունները այս դեղահանության երեք էին գլխավորապար, մեկը Թեբի Հյուսիս, Դրաբիզոն, Սևտով, մյուսը Թեբի Իրաք, մյուսն ալ Հարաբ դեպի Դերձոր։ Աս ընթացքին, որ գկալեին իրենք, մասնավոր գազմագերբված խումբեր գային, Բեհեդին Շաքիրը գազմագերբողն էր, Փանդերու մեջ եղած ոչրաքոսներուն զինեցին, բեդական հրահանգ տվին, իրավունք տվին որպես զինվոր, բահակ, եւ ասոնք գեհեդեվին ած կարավաններում, երբ որ ծորերու մեջ էին, փլուրի ետևին սկսին չարտել։ Ուրեմ հայ գանայք ինչ վիճակային մեջ էին, անոնք որ քեղեցիկ աղջիկներ եւ գիներ էին, թուրքական օրենք կար, որ այդ ժամանակ հայ դուղու հետ արդեն քույթուն չունեին, չէին գրնար ամուսնանալ, եթե ամուսնային նույն քյուղի քաղաքի մեջի մարդ պիտի լային, չէին գրնար ճամփորդել։ Ուրեմն այդ երդացարդ աղջիկներուն թուրքի դուղու կամ զինվորի կամ ոստիկանի գուդեին, օրենքն էր, որ երբ որ անոր հետ ամուսնանար, ամբողջ հարստությունը անոր դասներ, ներգայիս եթե երթակ բան արևմտյան Հայաստան եւ տեսնակ քյուղերու մեջ քյուղաբետներ, մեծ հարգուս կամ քործադեղի դիրացածները, անոնց հարեմի կամ գիները մեկ ադը հայ աղջիկ եղած է կամ հայ գին եղած է,
Պրնապարելը սովորապանը պաներ, վերջը ինչպես կսպաննեին հայ ժողովրդին, մեծ մասան դարիքավոր էին, գիներն էին երեխաները, կեդերի մեջ կխեղթեին, թաշունարը էին, սովորական ժողովուրդը պիրերով, մանկաղներով, գացիններով գարցագեին և ինչ որ գունեին, ունեին, յուրացինեին, նույնիսկ հագուստին, հայերեն մեծ մացենք, ուրենգս ենք դիկրանագերդեն, գամ խարպերտեն, գամ Սեպաստիայեն, մինչև հասնին դերձոր արդեն մերկ վիճակի մեջ են։ Գբատմվի, որ ընդանիքներուն մինակ մեկ դասերորդը հազիվ դերձոր հասած, մնացածը գամ սպաննած են, գամ անոթութեն է, գամ ծարավ է, ճամփան մահացած։ Հիմա, ինչ է որբերու հարց, երբ որ մայրը, գամ հայրը կսպաննեին, մայրն ալ ուժասպարը լար, երեխային ճամփուն եզերքը գցքեր, որևէ ալի չէր գնալ շարժել գամ դանի, գամ ճամփան վրանապնակներու, թուրքերու, քուրդերու գտար, երբեմն նույնիսկ ծախեին, իսկ անոնք, որ քեղաթեմ էին աղջիկ կամ տղա, արաբները, քյուրդերը, չեչենները, թուրքերը կարևանքեին կդանին։ Ուրեմ, այս շրջանին եվրոպացիները կային, պանի մեջ, Արևմտյան Հայաստանի մեջ, Ուրֆայի մեջ կար որբանոց, Սեպաստիո մեջ կար որբանոց, Գարինի մեջ կար որբանոց, ասոնք գճանային ոչ կարելի է հայ ժողովրդին գյանքը ապահովել, երբեմն գթակցնեին իրենց քեդնահարգի մեջ կամ կոմին մեջ, սպանելու մեկ երբ նալ այրելն էր, ուրեմն թուրքերը, քուրդերը, հայերուն այրած են Ուրֆայի եկեղեցիի մեջ, Մերդինի եկեղեցիի մեջ, դերձորի մեջ, որբանոցներու մեջ, դուներու մեջ, քոմերու մեջ, հարթի գույդերու մեջ, ուրեմն ասպիսի քազանությամբ թուրքերը դիրացած էին հայերու ունեցվածքին և հայրենիքին։ Իսկ անոնք, որ ողջ մնացած են, քանի հատ որբ քույթյուն ունեցած է, բատմակետները, ագանադեսները տարբեր թիվեր գտան, ասեն 200-ից մինչև 600,000, վերջերս թուրք հեղինակը գսե, որ նվազագույն գսե 600,000 գին և երեխա գրանապող եղած է։ Հայ երեխաներուն երբ մնալ դիրանալու որբանոցներ տնել էր, Ջամալ Փաշա Գիլիկյան չարտերու ժամանակ հաստատեց որբանոցներ Գիլիկյո մեջ, Այնտապ, Մարաժ, Հաջն, Վերջը Հալեպ, Սուրիա, Լիբանան, Գազիր, Այնթուրա, հիմա դոր մասին պատմեմ, և նպատակին ինչ էր, մոտավորապես 3,500 հայ որբեր էին, գցունուցանեին, գթարմանեին, բայց անուններին կփոխեին, մահմեդական անուններ գտնեին, հայերեն խոսիլը արգելված է, եթե հայերեն խոսեին, մգրադով լեզունին կգտնեին։ Ուրեմն, նշանավոր է ասոնց մեջ թրքուհի դաստիարակչուհիմը, Խալիդե Ադիբ, Սիրուհիներ Ջեմալ Փաշային, որ մասնավոր խումբ կազմած էր, մեկ որբանոցը մույսի գերտային, որպեսի վստահել նան, թե երեխաներուն անունները փոխված է, իմ հորս և մորս անունները փոխված է,
Որբանոց եղած են Լիբանանի մեջ, այն Թուրայի մեջ։ Երկու տարի մնացած են։ Հորս անունը Ահմեդ էր, հորս անունը Աբդո էր, մորս անունը Ջեմիլ է։ Փոքր տարիքին էին, չէին հասկնար, երբ որ Հալեբ հասան ծնողները, որովհետև իրենք չէին գրնականել, Որբանոց սրած էին այն տարի մեջ, վերցած դեղափոխած էին Լիբանան, այն Թուրա։ Այն Թուրայի մեջ եղած է մոտավորապես 2000 հայ որբեր, 1918-ին, մինչև 1921, 3 տարվա ընթացքին, 1650-ը ոչնչացված են։ Մնացած 350-ն եկած են որբահավաքի։ Ուրեմն, քիչ մի խոսին որբահավաքի ինչ է։ Եվրոպացիները, ամերիկացիները մեծապես հայոց ցեղասպանության են ետքը, քանի որ գտեցնեին անաբադի մեջ, քաղաքներու մեջ, ծնտոդիներ հակած երեխաները գումուրան և այլն, գիտեին, որ հայեր են։ Ուրեմն ազոնց համար մասնավոր որբանոցներ հաստատեցին։ Խարպերտի մեջ կար, Սեպաստյան մեջ կար, Հալեբի մեջ կար, Այնթաբի մեջ կար, Այնթաբը վերջը, երբ որ գիտեք, բաներ ֆրանսացիները գիտեն քաշվեցան, գնաց Լիբանան։ Մաս մգար Երուսաղեմ, գար, Բաղդադի մեջ կար, Գահերեի մեջ կար, մաս մնալ գար Հունաստանի մեջ և գղզիներու մեջ։ Ուրեմն, ադպես կնեին, որ աս որբերը հավաքեն և դեղատրեն աս որբանոցներու մեջ։ Մոտավորապես 20,000 որբեր գային 1923-ին, որոնց հոգ կդանեին գլխավոր ապար ամերիկացիները։ Ամերիկացիները նաև ունեին Արևելյան Հայաստանի մեջ, Գյումրիի մեջ։ Գյումրիի մեջ կա զորանոցը, ռուսական, կայսերական զորանոցը։ Այդ զորանոցը իրենք վարձեցին և վերածեցին Որբանոց Թբրոցի։ 1917-ին մինչև 1929-ը իրենք, եթե հոս նկարվա, ուրեմն, մասնավոր բաստարներով Ամերիկայի զանազան քաղաքներում մեջ տրամհավաք կնեին։ Save the Armenians, ազատեցեք հայերուն, Starving Armenian, անոթի կամ սոված հայեր ասելով, 30 միլիոն դոլար հավաքեցին 1917-ին, որ ներկայիս գնե մոտավորապես 15 միլիարդ դոլար։ Ուրեմն, ունեին իրենք 20-ը ավելի որբանոցներ։ Մեծակույնը Գյումրի էր, որ 22,000 որբերու հոգադարություն էր ածել։ Հիմա վերջը գիտեցեմ, թե որբանոցներու մեջ, որոնք ուսանած են և դարձած են քրակետներ։ Ուրեմն, աս որբանոցներու մեջ ոչ միան իրենց դաստիարակեին, ալ արհեստ կսորվեցին են։ Ասեղնակործ, կործելուց, գաբելեն, մարդոց համար երկաթագործություն, ադաթագործություն և այլն, բռնատրություն։ Գյումրի, որ երտակ, այդ նայեցեք թռներու մուտքին կամ շքամուտքին, կտեսնակ, որ երկաթի քործ էր։ Այդոնց մեծ մասը այդ որբանոցի աշակերտներ առած։ Երբ որ գավարդեին, մեկ տարի ալ գբային իրենց, երբ որ Դավիթնին փավարար էր, աղջիկ և տղա ամուսնացուն էին, օրինակ Գեմար, Թուգունիկ Աջեմյան, պեմատրիչ,
Վարդան Աջամյան, կացեք հարցուցեք հայրն ու մայրը որտեղ են, մայրը Օրբանոցեն է, հայրը Օրբանոցեն է, Ֆրունզե Մկրտիչյան, Թերասան է, Խոշորքիթով, հարցուցեք, հայրն ու մայրը որտեղ են, Օրբանոցեն, ամը, Մհեր Մկրտիչյան, եմ նման բազմաթիվ հիմա քրակետներու մասինա կխոսիմ, որոնք արհես սորբեցան եւ իրենց համար մասնավոր թաղամաս մշինեցին։ Արհեստավորներու փողոց կամ թաղամաս է, որ Գյումրիի մեջ է, գերթակը դեսնակ։ Ուրեմն ամերիկացիները ուրիշ լավ եւ վատ կործ մը գնային, անոնք որ քեղաթեն վայելուչ աղջիկ եւ դղա էին, լավը մենք տաստյարեգին Ամերիկա գրկեին, որ հոնդեղը որպես իրենց ուսումնի չարնակեն կամ հոնդեղը ամուսնացնեն, խումբ մնալ գրկեցին Կանադա։ Ուրեմ աս հայկական ցեղը թուրքը ուզեց ոչնչացնել, ինչու համար նայմ դեսն, թուրքը ինչու հայը ուզեց ոչնչացնել, որովհետև շատ աշխատասեր խելացի ժողովուրդ է, քանի որ տեսա, որ հայ մտավորականությունը զարգացում էր ապրում եւ դա խոչընդոտել Օսմանյան կայսրության բարգավաճմանը։ Ուրիշ մեծ թուրանի ուրիշ ուղեղնիտ բրբդեցեք հին հայերի հողերը գրավելու համար, բրավո, ինչսիր բանկերի փոսկիներ մանը, ինչ է, ինչսիր հողերը հայերի մնա հին հողերը գրավելու համար, աբրիս մեկ վերջը հողերը վերջը խելացի է նցավ, ուրիշ ինչ է, գրոնի բաճարով, այո, ուրիշ իրենց ազգը գեղեցկացնելու համար, ինչ է, շատ խելացի են, ճիշտ է, հայ գիներուն հետ ամուսնանայի, հիմա որ թուրքերուն որ դեցնած եւ 100 տարի առաջ թիմակիցները ամբողջովին դարբեր է, ուրիշ ավելի շատ հնաճիճեցին մտավորականությանը, խելացի սպեցիալ, ուրեմն հիմնականորեն ուզեցին իրենց բաբենական հողերը, այսինքն հայրենիքին դիրանալ, որևէ թուրքին ուղեղի մեջ արձանագրված է կամ հիմնավորված է, որ իրենց հայրենիքը ուր է, թուրքյո հայրենիքը արևմտյան Հայաստան է, ոչ թե Կոստանդնուպոլիս, ուրեմն իրենց ժողովներու մեջ Թալատ, Էնվեր, Ջեմալ, Բահադին, Շաքիր, Նազիմ գսեմ, որ ադ հողադարածքը մեր սիրտն է, եթե ադ սիր մեր սիրտը, ադ հողադարածքը հայերը կրավեն, մենք ուր բիդերթանք, կամ իրենք կամ մենք, ուրեմն թուրքի որոշում աս է, կամ թուրքը պիտի ապրի, կամ հայը պիտի ապրի, ուրեմն ձեր ուղեղնի թրեք, կամ թուրքը պիտի ապրի, կամ հայը պիտի ապրի, խաղաղություն չկա, խաղաղություն կա մեկ պայմանով, որ ինչ որ վերցուցած ինքը պետք է վերադարձնե, եւ ադիգա ստիպելու համար պետք է իր մեծ զորավորը լաստ, իր մի ավելի վարբետ, ջգուն վարվիս, ոչ թե հավադարին, ինքը խապեպա է, թուն ավելի խապեպա պիտի լաս, ադ հոգեպանությունը եթե մեջերնի չմտնա, միամդություն, բարգեշտություն թուրքի հետ չլար, պատմություն նայցեք, 11-րդ տարեն մտած է մեր բաբենական հողը, հայկական օրրանը,
մեր գրթության մշակույթի օրանը, ինչ որ մերն է գցեն իրենցն է, թանգարանները կացեք, նմուշներուն դագը կրված է, Սելջուկ, Հայաստանանում մը գտեցնեք Թուրքիո մեջ, չկա, ուրեմն ինչ կուզե, Հայաստանը կուզե չնչել, եթե Հայաստանը չնչվի, թուք ինչ կլապ, Թրկացուցին որբերը, թրկացուննելու համար մասնավոր թբրոցներ, որբանոցներ հիմնեցին, ուրեմը ծրակրված է, նոր չէ ծրակրված ասի, 1915-ին կործատրեցին, բայց Համիդեն առաջ արդեն մտկերնին էր, իրենք ալսին ինչ-որ Համիդի չիրա, 30 տարվա մեջ, մենք մեկ տարվա մեջ ուրինք. Հայոց անսնական և բետական հարստությունը թեր թուրք էր ու ծերքն է։ Անդարպերություն անիմաստ է։ Լավ, մի քանի խոսկսեմ, պանի Բերապերյան, վերջացնեմ հարցումներում երկանք։ Ով են նշանավոր կրակետները, որ պանոցներում մեջ գյանք առած են։ Ով գրնացել ինձին։ Հետ։ Դու վգայալ ես, չի վգայալներում գարձն եմ։ Նայիրի Զարյան։ Նայիրի Զարյան եմ Մահարի։ Ասոնք, որ, գուրկ եմ Մահարի։ Ասոնք, որ պեղաց են։ Մեկը Վանեն եգաց է, կարձապետավին։ Շիրազնան եգաց է գարս, գարս է, ուրեմ մեկ Հարիմդյան Հայաստան, մի երկուքն ալ Հարիմդյան հայ են, ծակումով, գրծավացավին։ Եվ ինչպիսի մտահաղացումներով կրականությունը ստեղծած են, ուրիշ ալգան։ Ձարուգյանը սա, Անտրանիկ Ձարուգյան Հարիմդահայ է։ Ասի գա, ոչ միան մեկ որպանոց, մի քանի որպանոց Հալեբի մեջ ապրած է, ես կացած եսաց եմ, որպանոց ալ չէ, մենք գծեն խան, խանը գիտեք, խանը էշով, ծիով ապրանք կդանեին, կիշեր հոնգծ կիշեր էին, մեկ մաց մարդիկ, միս մացնալ գենթանիները, իսկ վերիբի մացնալ ազ որպերը գապրին։ Ուրեմն ինքը դարիներով հոն ապրած է, Հայ Հալեբի մեջ ծորված է, Բերչի Բերութի մեջ ջեմարանը, ոնդեղը թասադու եղած է, հիմնած է Նայիրի քրական ամսակիրը և լավ քրական երգեր արդատրած է, Հալեբի մասին և ձանազան քրակետներու, Արեմդահայ քրակետներու գենսակրությունը և իրենց մասին քրատադական արդահայտություններ հրած է։ Խաչիկ Տաշտենց, իհարկե ասոնց իսկական անունները նույնը չեն, Տաշտենց կոչած է, որևէտև ինքը եղած է Սասնա լեռներու, Տաշտյան գյուղեն, Տաշտյան գյուղեն, ադորանարին ինձին կոչած է Տաշտենց, ռանչվարներու գանչը և այն է գործունեություն, Շիրազն ու ինքը իրարուր հետ որոշ կապեր ունեցած են, նայն բերջը, ուրեմն, Արամ Հայգաս, ուրեմն ասավ, Մագանունը Հայգաս չի եղած, անունը Հայգաս եղած է, Մագանուն եղած է Չեքենյան,
Ուրեմն ասի գալ լեր բանը Շաբին Քարահիսար, ուր որ Անտրանիկ զորավարը ծնած է, հոն եղած է, երբ որ թուրքերը իրենց հրաման տված են, որ դեղափոխվին, ամփոփ քյուղաքաղաքը աբստամբաց է, եւ բարձրացած է մեծ հոնդեղը փլուր մգա, հռոմեական փերտ մգա, հոնդեղը գերագուր եւ այնն իրենց հետ տարած են, բայց թուրքերը չափատներով չրչափած են, իրենք աբստամբաց գրված են, բայց ի վերջո հանցնված են, երբ որ հանցնված են, իրենց խրգած են դեր զոր, դեր զորը վերաբրած են, մամայի հայրը եւ այնն մեռած են, եւ իրչի ինքը ընթաց է Լիբանան, հոնդեղ են Հունաստան, Հունաստանին ալ ընթաց է Ամերիկա, եւ հոնը սկսած է ըստեղ դակորձը հայգազ ինչու գոչված է, չորս եղբայրը, հինք եղբայրը եղած են, չորսն ամերեր էր, իր մեծին անունը եղած է հայգազ, եւ որ սկսեր ինքը Ֆրանսա եղած է, վերջ Ամերիկա, եւ որ կացած է թերթեր ծախելը սկսեր է գարտան ինչպես Ցարոյանը, եւ միաժամանակ սկսեր է քրել, թերթերում է չէր, որ մագանունը քրել է, իրենս էրեն, որ ականչալուր մագանուն չէ, ուրեմն իր եղբոր անունը վերցուցած է հայգազ, Արամ հայգազ, լավ բաթմվածներ ունի, բարս անգերց նկարակրություններով, դասի ավելի քիրք գրած է Ձարուգյան, Անդրանիկ Անդրեասյան, ասալ ուրիշ մեբորձին ջնած է չմշկացակ Գյուրին, Թուրքիո մեջտեղն Արիմդյան Հայաստանի, Արիմդյան հյուսիս Արիմդյան շրջանը, ոնդեղն ալ մոդարից 35,000 հայերու չարտեցի, Գյուրինի մեջ բան անուն չէ, որ բանոց կմտնե, եւ վերջը գդեղափոխվին թեպի միջին արևելք, եւ ոնդեղ են գանցնի Հարեբ, իր դպավորությունները մեծ մասամբ կգրե, ապա գանցնի Ամերիկա, Ամերիկայի մեջ ռամգավար կդառնա, ռամգավար թերթ կար Նորոր եւ Բայկար, եւ այդ երկուքին խմբագիրը կդառնա դարիներով, իր իր հուշերը եւ դպավորությունները ամերիկյան կյանքի վերաբերյալ, սովորական կյանքի վերաբերյալ ադոնք կնկարագրի Ձարուգյանի մասին, Նաիրի Զարյան, Հովհաննես Շիրազ, արդեն Հովհաննես Շիրազի մասին բավական դեղյակ եք, աղքատ ընտանիքի ծավակ եղած է, եւ փոքր տարիքի մեջ փողոցեն բռնած են իրեն, որբանոց տարի են Գյումրիի որբանոց, չար եղած է, գրված է, պախած է, վերջիկացած է, հաց քողծած է, եւ այն իր դպավորությունները, բայց հիմնական օրերին իր մեջ գաբը եղած է մորը հետ, որ իր բանաստեղծություններում մեջ խորաբեց դիգագարդա այդ է, եւ միշտ անաչար հոգեբանությունը էր, ճշմարտամիտ եղած է, եւ չէ ծածկած ինչ որ ուրիշի մասին կմտած է, երբեմն ալ խմեր, այդ ժամանակ ավելի անգեղձ կդառնար, բայց ամենի լավ բան աներ, որ ժողովուրդը իրեն կքնահատեր, արդեն նույնիսկ կհայոյեր, բայց իրեն բան չէին տներ, ուրեմն մեր լավագույն բանաստեղծներն մեկը գրնամսել, որ Հովհաննես Շիրազն է, ուրեմն գտեսնեք, թե այդ որբացած սերունդի մեջ ինչպիսի հունդեր գային, ոմանք որբանոցներու մեջ հասուն ցան, իսկ մյուսերն ալ անաբադի մեջ յանքերնին գործուն ծուցին, մեկ պաղտադությունը բիդինեմ
Գերմանացիներու եւ թուրքերու միջեւ թե հայերուն ինչպես սպանեցին։ Թուրքական բանակի խորհրդատուները գերմանացի են։ Միշտ գերմանացի սպամը ներկա էր, երբ որ հայկական դեղանությունները, գարավանները առաջ կերթային, անոնց մեջ նույնիսկ կային բաները, բարեսիրտներ, որոնք կգոգնեին հայերուն։ Արմին վեգները, որ փուժակ եղած է և իշտաբ օգնության ինքնաշարժը մինքը գվարեր, ուրեմն հայերու չարչարանքները տեսնալով ինքը փողովկած է Հիտլերին նամակով, ադավորամա թադավարությունը ռածեն իրեն, բայց բան չէ թրված, իր հուշերը կրած է, թե հայ աղջիկներուն ինչպես կպրնապարեին, ինչպես մեկ ձերքե մյուսը գանցնեին։ Բարականեր եղած է, որ դեսած են բանի մեջ, Դամասկոսի և Քոնյայի հրաբարակներու մեջ, որ հայ աղջիկները Դամասկոսի մեջ մանավանդ, մերգացուցած աջուրդի թրած են ծախ։ Ամեն մեկ հայ աղջիկը, որ քեղեցի կլար, դաց ոսկի կծախեին, իսկ կամ որ միջակ էր, կամ ավելի մինչև մեկ ոսկի։ Որ պահվագի ժամանակ ինչրին, ասած միսիոնարները կամ հայ գազմագերբությունները, ասած որ պահավակի գազմագերբիչները մասնավոր ծրագիրներով առաջ կերթային, ուրեմն մեջերնի գային անցիկ, որ քյուրդերեն գիտեին, լավ արաբերեն գիտեին և արաբական հագուստ տակվեին, վրանապնակներու դեղեր գերթային, որպես հյուր, և հոնդեղը հարցնեին, թե մեջը հայ աղջիկներ կան, կամ տղակ կան, և վերջի դիմը գերթային կխոսեին հետերնին, կհաստատեին, որ հայ են, վերջի ցեղաբեդին կմոդենային, գսեն, ասած աղջի գանդղան որ չապ կարջ է, ունեմ համապատասխան ոսկի տրամ գուդային և ամենը գկնեին, 150,000 հատ որ պավակած է, աս որ պախնամ գազմագերբությունները, Արեմդյան Հայաստանի քաղաքներ են, Սուրիա են և Թուրքիոմ և նույնիսկ Կոստանդնուպոլսում մեջ, մեկ-մեկ դուները իրավասություն ուներ բանը, Մարիա Ջակոբսոնը և մյուսը, ինչեր անունը, անուններում մեջ շատ լավ չեմ, շուտ կմորնամ, Կարեն Եփեն, Ադոր Ամարալիցը, ուրեմ Կարեն Եփեն, Միացյալ ազգերու գոմեն, իրենք մասնավոր հորովարդակ ունեին, որ Միացյալ ազգերը կներգացնեն և բիդի երթան դան մեջ նային, թե ընտանիքին չպատկանող անցկա, ուրեմ ատկերբով երդացար հայ աղջիկները գահավաքեին, գվճարեին և գպերեին, ուրեմ 150,000 հայ որբեր հավակած են, 19-ին մինչև 23-ի շրջանին, և դեղավորած են մեծ մասամբ որբանոցներու մեջ, աշխատանքներու մեջ, կան երբեմնան ամուսնացած են, ացոր մեջ նգար կա արաբական հագուստով անաբադի մեջ, ամենահայուհի են, դղակնալ արաբական հագուստով դղակ է, ամուսնացած են, որոշ արաբները, քյուղաբետները շատ բարեացակամ գտնված են, որոնց մեկ հատը օրինակյան Լիբանանի մեջ, Մարիա Ջակոբսոնը, երբ որ վերադարձավ բան Դանիմարկա, գումար հավաքեց, նորեն եկավ, ազգանամ 23-ին
արդեն որբերը դիպանան փերացին ջունի սկիզբը սայդա էր թռչնոց փույնը հաստատեց ինքը որբերու համար եւ վերջը դեղափոխվեցան ավելի հարավ հողադարած գնաց եւ հոնդեղը հաստատեցին թռչնոց փույնը որ այսօր ներկա է որբանոց մինչեւ այսօր գործի եւ հոնդեղ մեծ հողադարած մտնած քնեց ինքը հայերեն գիտեր հայերեն գծորվեցներ երբ որ մահացա ուրեմն ասա որ ես հոս պետք է տամ ուրեմն որբանոցի մեջ է տաղեցավ ինքը ատ հողադարած գբատկաներ արաբ քյուղաբեդին իր հետը բարեկամանալով ես քինեն ավելի նվազ վճարելով աթողին դիրացավ որ այսօր անթը մեկ մասը անթլիացնալ աթողին մաս կգացմեր Մարիա Ջակոբսինի իսկ քարեն եփենալ նույն խումբենը ուրֆայի որբանոցներ են 8000 հոգի հավաքեցին իրենք Harpes tenen Sebastian yen Muşi Şırçanen Sıvazen Asya diga Uremen Tiyerov, Eşerov, Garkerov, Astican Apar, Darin, Halep, Beyruti Şırçanı, Cuni Şırçanı, Yev Vorpanos Nerum Meçi դեղավորեցին մեծ մասը մասնալդանին բան գոստնատ բոլիս բարեկորցական նալ մասնակցեցավ մասնդարին եկիպտոս մասնդարին հունաստան բորբերը ած բորբերը որոնք աբակասերուն դարձան միջին արևելքի մտաբորականներ անոնց մեգն պանանջը դբավորվածները մեգներ Մելքոնյաններն էին եղբայրները որ Մելքոնյան բարձարանի հիմնեցին հայր մարչունի ուստի կարևոր է քննալ հայոց ցեղասպանության եղելությունը ոչ միայն որպես արարք որ եղած այլ պետք է ծեր մորթին մասին ոսկորի մեջ թափանցե մեկ սկզբունք որ աճապ հայ զոհվեցավ ինչու համար եթե ադոր բահանչադեր չեք հայ չեք